Սուրբ Սարգիս առաջնորդանիստ եկեղեցում լսվեց Քրիստոսի հրաշափառ հարության լուրը։ Սուրբ եւ անմահ պատարագ մատուցվեց թեմի առաջնորդական փոխանորդ Նավասարդ arczepiskopos Կճոյանի հանդիսապետությամբ։ Սուրբ Սարգիս եկեղեցի եկածներից շատերը պատարագին հետևեցին դրսից, բազմությունը մեծ էր։ Հայ առաքելական եկեղեցում ճրագալույցի պատարագ մատուցվում է տարվա մեջ 2 անգամ՝ Սուրբ Ծննդյան եւ Քրիստոսի հարության տոներին։ Մարդիկ առանձնահատուկ ակնածանքով ու հոգևոր ապրումներով են գալիս սրբավայր։ Ճրագալույցի պատարագի մասնակիցներից շատերը պահք ու ծոմ են պահել հաղորդության արժանանալու համար։ Օրվա պատարագիչ Տեր Շահե Քահանա Հայրապետյանը քարոզի ժամանակ ընթերցեց վեհափառ Հայրապետի ուղերձը։ Մանրաթոր Սուրբ Էջմիածնից Հիսուս Քրիստոսի Սուրբ հարության տունի մեր գրավի առիթով մեր շնորհավորանքներն ու բարեմաղթանքներն են թվում ձեզ իրախնամ թեմի հոգևոր դասին, թեմական եւ համայնքային խորհուրդների պատվար շարժանթափներին եւ հավատավոր բարեպաշտ մեր բոլոր զավակներին։ Խոստովանության կարգի ժամանակ մեղաների շարքը ընթերցեց Արարատյան հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդ Նավասարդ arczepiskopos Կճոյանը։ Նրանք, ովքեր պահք ու ծոմ են պահել, հաղորդություն ստացան։ Սա մեր կյանքն է, առանց հարության չկա ոչ մի հույս։ Եթե մարդը եկել է այս աշխարհին իրականության մեջ եւ միայն մնալու է այստեղ, չի տարբերվի անբան էակներից։ Մենք բանական ենք եւ մենք ճանաչում ենք Քրիստոսին եւ ինքը հարություն առավ եւ կյանք, հույս, կյանք ամեն ինչ կապեց մեր կյանքի հետ, որպեսզի մենք կարողանանք Քրիստոսի հետ նաեւ հարություն առնել, որովհետեւ դա է գագաթնակետը, որովհետեւ երկնքի արքայության ժառանգորդը պիտի լինենք, որովհետեւ դրա համար մկրտվեցինք։ Սուրբ Սարգիս եկեղեցում մարդիկ խորանից վերցրեցին ճրագները, որպեսզի տուն տանեն ու ընտանիքում նշեն հարության տոնը։ Պատարագից հետո եկեղեցական թափորը ուղևորվեց դեպի առաջնորդարան։ Այստեղ տնօրհնեք կատարվեց։ Սուրբ հարության եւ Սուրբ Ծննդյան տոներին հաջորդում է տնօրհնեքի շրջանը։ Լավագույն առիթն է հրավիրելու հոգևորականին մեր արկերում տնօրհնյաց կարգ կատարելու։ Աննա Թամրազյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։